Կերա մամարացի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Ողջույն բոլորին։ X-Factor նախագծին մասնակցում են շատ տարբեր ընտանիքների, տարբեր աշխարհների եւ տարբեր դաստիարակություն եւ ներաշխարհ ունեցող մարդիկ։ Եվ անգամ հոգեորականի ընտանիքում մեծացած աղջնակը կարող է հայտ ներկայացնել pop ժանրում երգչուհի դառնալու համար։ X-Factor-ը այսօրվա օրագրում Արուսյակ Խաչատրյան։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Արուսյակն եմ, Խաչատրյան քաղաք Էջմիածնից, 17 տարեկան։ Շատ պոզիտիվ սկսեցինք։ Մեծ պատասխանատվություն է, քանի որ առաջինն եմ ելույթ ունենալու, լարվածությունը մեծ է։ Ողջույն, ես Արուսյակն եմ, Խաչատրյան, 17 տարեկան եմ, քաղաք Էջմիածնից եմ։ 5 տարեկանից հաճախել եմ ջութակի դասընթացների, այնուհետև Դաշնամուրի, իսկ երգել սկսել եմ այն պահից, երբ սկսել եմ խոսել։ Միշտ ընտանեկան հավաքույտներին պատմում եմ, որ սիրել եմ կանգնել աթոռին, երգել մենահամերգի նման։ Փորձել եմ եւ էստրադային ժանրում, էստրադային վոկալ բազում եւ դասական վոկալ եւ դաշնամուր եւ դիրժորություն։ Փորձում եմ լինել բազմակողմանի զարգացած երաժիշտ, որովհետև կարծում եմ դա ամենակարևորն է, կապչուն ես կերքեմ, կնվագեմ, դիրիժորությամբ կզբաղվեմ։ Ինը տարեկանից հնարավորություն եմ ունեցել երգել երգչախմբում, Սուրբ Սարգսի Արարատ անվանվամբ երգչախմբում, որը տեղափոխվելով արդեն Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, անվանը փոխվեց Հավատամք։ Բազմազան երգեցողությունը շատ զարգացրեց իմ լսողությունը, եւ ես արդեն մասնագիտացել եմ ես գործում, այսպես ասած։ Հիմա սովորում եմ Ռոմանոս Մելիքյանի անվան պետական երաժշտական քոլեջում։ Արդեն 4-րդ կուրս եմ փոխադրվում, երգչախմբավարական բաժնում եմ, եւ քանի որ ունեմ երգչախմբավարական կրթություն, հնարավորություն եմ նաեւ լինելու երգչախմբի երկրորդ խմբավարը։ Կյանքից ամեն ինչից, մասնագիտությունից առավել կարևոր է մարդու հոգևոր եւ ներքին աշխարհը, եւ ես շատ ուրախ եմ, որ ծնվածս օրվանից հնարավորություն եմ ունեցել լինել այդ ամեն ինչի մեջ ու ներքինս լիքը միշտ պահել։ Հայրս եւ հորեղբայրս հոգևորականներ են, եւ բնատուր տրված է շատ հզոր ձայն եւ լսողություն, որը ժառանգել եմ եւ ինձ թվում է հենց իրենցից։ Մայրս նույնպես երգում է, շատ երիտասարդ տարիներից եկեղեցում եղել է եւ երգչախմբերում երգել է։ Իմ կողքին են իմ ծնողները, բոլոր հարցերով աջակից են, եւ ես կարծում եմ, որ այնպիսի մարդկանց մոտ մտածելակերպ կա, որ եթե էստրադային երգեցողություն, կարծես թե պիտի իրենք ինձ համաձայն չլինեին կամ չգիտեմ, իմ կողքին չլինեին, բոլորովին այդպես չի։ Մենք էստրադային ոճը մերժելի ոճ չենք համարում, ոչ թե մեր առաքելությունն է երեխաներին երգել սովորեցնել, այլ երգող երեխաներին
երկու աղջիկներին ավելի ներգրավել մեր առաքելության մեջ, ավելի հավատավոր դարձնել։ Ավուսիկը երևույթների նկատմամբ, երևույթների խորքը տեսնելու, գնահատելու, վերլուծելու, որոշում ներկայացնելու ունակություն ունեցող երեխա է։ Մենք հանգիստ ենք, ես չեմ հիշում մի դեպք, որ Արուսիկին նկատողություն արած լինենք։ Եվ սա ինձ թե ուրախության, թե հպարտության առիթ է տալիս։ X-ֆակտորը մեծ հնարավորություն է ինձ համար ավելի հայտնի լինել և մարդկանց ասել իմ ասելիքը, ես չգիտեմ ոնց ելույթ կունենամ, թե ում հետ եմ մրցելու, ես չգիտեմ ում հետ եմ մրցում, դրա համար չեմ կարող միանշանակ բաներ ասել, բայց կփորձեմ իմ մաքսիմալ կերպով ներկայանալ և ինչքան էլ անցնեմ, ես գող կլինեմ։ Իսկ ինչ եք ներկայացնելու? Beyoncé Love on Top. Լսենք։ See the stars all the way from here. Can't you see the glow on the window pane? I can feel the sun whenever you're near. Every time you touch me, I just melt away. Everybody asks me why I'm smiling off from here to here. Nothing's perfect, but it's right there after 5 years. Golden Age, best years. Finally, you put me first. Baby, it's you. You're the one I love. You're the one I need. You're the only one I see. Come on, baby, it's you. You're the one that gives your all. You're the one I can always call when I need to make everything stop. Շատ բարդ գործ էիք ընտրել ընդհանրապես ստեղծագործություն, որը անվերջ մոդուլյացիաներ ուներ, կարծես 4 հատ եղավ այս ընթացքում։ Իհարկե զգացում է այդ դասական վոկալի ազդեցությունը հիմա, բայց ընդհանուր առմամբ շատ գեղեցիկ էր ամեն ինչ, իսկ հանդիսատեսնել երևի կնպաստի ծափարությունը։ Ինչ ասած, լարվածությունը ահա որ մեծ է, իշեր պատկերացնում, որ այսքան ենք ամրդնդ ամեն ինչ մեջը չորացել էր, նույնիսկ բեհանը չէ կարողանում բացեի, որ երկեի, այն որ գիտեմ հաստատ կեսն եմ արել ամեն ինչի։ Մենք էլ ենք չորացել ստեղանքում։ Ես ճիշտ ասած չեմ հասկանում մերի կնչի վրա այդքան ուրախացե։ Արուսյա, իսկ ինչի որոշեցիք, որ դառնաք երգչի, ոչ թե դիրիժոր։ Օրինակ, ես գեղեցիկ կին դիրիժոր կյանքումս դեռ չեմ հանդիպել։
Ընդհանրապես։ Ես չեմ թողնելու դիրիժորությունը։ Հա, համ մեր երկելու է մեջը։ Իրականում հոյակապ էր։ Շնորհակալություն։ Իրապետում եք լավ ձայնին, ինձ էլ դուրեկավ։ Ես իհարկե այսպես շատ ոգևորված չեմ, ոնց որ տղամարդիկ այդտեղ ուրիշ ֆակտորներ են խոսում։ Ինձ համար լավ էր, ինձ թվում է դուք 17 տարեկան եք, շատ երիտասարդ եք եւ առջևում դեռ շատ նվաճումներ ունեք։ Լավ էր, վատ չէր։ Շնորհակալություն։ Գիտեմ, որ վատ չէ։ Արուսյան, տրամադրող ֆակտորները շատ-շատ էին, որ լավ տրամադրվենք եւ լավ բան սպասենք։ Նախ քո կրթությունը, որ նշեցիր, քո կեցվածքը, որ մենք տեստում ենք առանց նշելու, կոպիտա հնչում, բայց մի քիչ հաստափություն եղավ այդ կարճ ժամանակում տրամադրվելուց։ Սկսած սրանից, որ երկի մեծ մասը գտնվում էր վերևների վրա ու խեղդվածություն կար, կարող է նշեցիր, որ չորանալուց էր եւ այլն եւ այլն, բայց փաստը մնում է փաստ, որ ելույթը խեղդված ելույթ էր իրականում։ Ուզմունքը միշտ է խանգարում։ Մի քիչ մտածելու տեղ տվեց։ Ես փուլերին դեռ նկատի ունենալ ամեն դեպքում, որ մրցութային առաջին կարևոր փուլն է, ասեմ եմ։ Ավելի բարձր դրամատրությամբ հիմա եղեք, որտեղ ես անձամբ ասելու եմ ձեզ այո։ Ասում եմ այո։ Ես ասում եմ այո։ Անձամբ ձեզնից հաջորդ անգամ մեծ պահանջներով եւ սպասելիքներով ասում եմ այո։ Շատ շնորհակալ եմ։ Ոայ մամա ջան։ Ասում են 4-րդ մոդուլյացիան, միչեւ իրանք համբուրում են, ասեմ, ոայ, էլ լա լա լա։ Տապե։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Ասի կասա, ինչ կասես։ Ոայ, ահա որ լարված էր ամեն ինչ։ Են կոկորտը զահավոր փակ, չի լսում ինձ ընդհանրապես, բայց հուսով եմ գոնե մի քիչ արել եմ, էլի, եւ որ Ագին արելես, բայց Նիկը կասենա ճղանացած նա։ Վերջ, Արուսիկին շնորհավոր ենք, Նիկն է գալի մեզ միանում, Նիկ, ահա։ Ոբի չեմ լսում ինձ, ընդհանրապես չի լսում ինձ։ Մի արթարացի, հա, հա։ Ես ի՞նչ ասում գոլիստերի հետեւում, այո։ Դա մենք գնացինք։ Всё, пока, пока, հա, давайте удачи։ Հանդիպենք X-Factor-ի հաջորդ օրագրում։ Շաբաթ օրը ուղիղ կեսգիշերին։ Այսքանը, բայ։